Լույսը չբացված եկել նստել ես, արի, արի։ Դու վերևում կեր, Փիսո ջան, որ ոչ ոք քեզ չխանգարի։ Արի, վախկոտ, ո՞ւր ես գնում։ Ինձ ես սպասում, արի էստեղ կեր տան։ Այնպես էլ նվնվում։ Արի, ես գնում եմ, արի կեր, վախկոտ։ Ահա, եկավ, ուտում ա, թող ուտի, վախկոտ ա։ Անձրևը նոր-նոր ա դադարել մի փոքր, իսկ ես շտապում եմ կեր հասցնել։ Ինչու առավոտյան շուտ եմ դառնում, որ հնարավորինս նաև քիչ մարդ տեսնեմ և կարողանամ հանգիստ կերակրել։ Նաև որպեսզի այսպես ազատ լինեն ճանապարհները ու որդուկ ինձ տեսնելով, երբ որ առաջանում ու սկսում ա հաչալ, որևէ մեկի մոտ խնդիր չառաջացնի։ Վախեցող մեկի, որովհետև ովքեր չեն վախենում, մի քանի բերան հաչում, հետ ա գալիս, եղել ա, որ մարդ ա այս կողմով անցել, որդուկը ակտիվ գնացել ա հաչալով, բանի տեղ չեն դրել, շուռ ա եկել, եկել ա, բայց եթե ինչ-որ էսպես ձայն տան, գոռգռան վախից և այլը, ինքը սկսել ա ավելի ինտենսիվ հաչալ։ Հուսում, հույս ունենամ, այսօր հաչալու տրամադրություն չունես, որդուկ, արի գնա, արի էս կողմ, այնտեղ ոչ ոք չկա, գնա Զաբելին բանին ասա, մտնեմ փիսիկների մոտ։ Իսկ փիս եկեք, դուք էդ կողմերն եք թաքնվում, այդտեղ երևի ավելի տաք։ Հասկացա, Լունտիկ, բա այն մուլտիկը ուր ա։ Հը՞։ Գնա տեսնեմ։ Ուր ա, այն մյուսը ուր ա։ Մուլտիկը չեմ տեսնում, բայց ձեր ամանները քանի օր ա դատարկ ա։ Հələ լսի, բան եմ ասում։ Չէ, ասել են մուլտիկին կասես գա։ Ուր ա։ Գոնչո ջան։ Մուլտիկ, էդ որ եկար մի հատ բարև բան չկար, հա, մի անգամից։ Այ մուլտիկ, հələ ինձ նայի, մուլտիկ։ Դե բարև, մուլտիկ։ Ուֆ, լավ, հա։ Արի, Լունտիկ, արի կեր։ Ապրես, որ իրեն ասեցիր, եկավ։ Գիժ ա մի քիչ։ Զաբել, հնարավոր ցեխոտեցի շորերս, հիմա հանգիստ նստի, տես, մամատ ինչ սիրում, նստես սպասում ա։ Որդուկն է սպասում ա, այդպես խելոք բոլորդ շարվեք, որ կերակրեմ, լավ։ Սիրուն ես։ Լավ, էլի Զաբել, արեցիր, ինչքան ցեխ կար, վրես արեցիր անձրևից հետո։ Էլ չկա։ Հայացքները նայում են կերին։ Էլ ճիշտ այս ճաշիկ եմ բերել տամ, հետո կերը։ Մի հատ նայեք։ Հիմա։ Ցեք, ճաշից հետո սա։ Խելոք կերեք, լավ պահեք ձեզ։ Որովհետև հեսա անձրևները կտրվելու են և սկսի ցրտել։ Մինուս է լինելու արդեն։ Ճիշտ է, անձրև է, բայց օդի մեջ համեմատաբար ավելի տաք է լինում։ Դե դուք անուշ արեք։ Ես գնամ ու նորից մտածեմ, որը ոնց անեմ, ինչպես անեմ։ Հաջողություն, սիրուններս։ Հայացքով ճանապարհում են։ Ի՞նչ ա, ի՞նչ ա։ Հա, ձեր մոտով եմ գալիս գնում, գժուկ։ Լավ են ուտում, նորմալ եմ կերակրե։ Հա, դե ոնց ասես։ Հա, ինչ, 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 ինչ։ Հանգիստ եկեք ենք գնում, էստեղ, էս կողմ չէ։ Սի են կողմ եկեք։ Հասկացա, տոպրակս մի պահ։ Եկեք, շենքից դուրս են գալիս, եկեք, եկեք, եկեք։ Հիմա։ Կերեք, կերեք։ Կերեք, հաջող։ Կարճել։ Բարև, Կարճել ջան, ո՞նց ես։ Դուք ինչի եկաք։ Արի, Կարճել։ Կեր, Կարճել ջան։ Դու կեր։ Դու էլ գնա, լավ կեր։ Իմ հետևից պետք չի գալ, ջղայնացավ Կարճել վրեդ, որովհետև չարություն արեցիր։ Գնաք, հեսա։ Քանի որ կերևս վերջացավ ճանապարհներին բաժանելով, գնում եմ ավտոտնակ վերցնեմ, նոր գնամ իմ վախկոտներին։ Ավտոտնակի մոտ այսպիսի ոսկոր։ Էս էլ երևի ես պետք ա վերցնեմ, աղբը նետեմ։ Հասկացա, Փիսո, արի։ Դու այստեղ կեր, լավ, մի արի ինձ խանգարի։ Այդքան կերար չկշտացար, եկե հասել ես էստեղ, արի, արի։ Գնացել էիր, ուզում էիր Կարճելին բան ասեիր, դու չգիտես, որ ընդամենը մի ամիս ա դու հայտնվել ես էստեղ արեգ, իսկ Կարճելը, տարիներ ա։ Սիրուն, էս դու Կարճելին ես լարում, ես էլ ասեմ ինչի էր Կարճելը փախ, էն կողմով գնաց գնա։ Դե լավ, դու գնա քոնը կեր։ Բայց կարճլի հետ մի ժամանակ ընկերություն էր անում։ Էս երկու օրը բոլորին լարում ես, հա, Սիրուն, ի՞նչ ա պատահել, ո՞վ ա նեղացրել Սիրունին, էս ինչ փուշմուշ ա։ Բաս ես ա մաքրեմ։ Հա, Սեբա։ Մեր շեկ փիսոն էլ թողեցի։ Դու կերել ես։ Վերջ։ Ասեցի վերջ։ Հենա։ Կեր, հենա։ Դու ավելի համառ էիր։ Տեսա՞ր, Սիրունիկը հանգիստ գնաց, իսկ դու հանգիստ մնա։ Մի հատ որ ֆշացրեց, է։ Չէ, Սիրուն, ճիշտն ասած, Սևուկը ֆշացրեց շան վրա, եկավ շան վրա ջղայնանա, որ իբր Սևուկին ա բան ասում, բայց Սևուկը ֆշացրեց շան վրա, եթե ճիշտն ասեմ։ Լավ, Սիրուն, դու կեր, ես գնամ, հիմոնք հիմա ինձ են սպասում, լավ։ Հաջողություն արես։ Դու իմ հետևից ամբողջ օրը վազվզում ես, որ ինչ, սոված լինես, թե չլինես, հետո։ Լավ, որ ում հետ Սիրունը խաղում ա, ուրեմն արդեն ընկերանում ա, լավ, հանգստացի, դու էլ էդ վերևներից իջի, Փիսո ջան, գնա քո տեղը, որ բերում եմ կեր տամ։ Սիրուն, վերցրու պուպուշին, գնացեք հեն կողմերը, ես գնում եմ վախկոտներիս մոտ, հա, Փիսոն ա։ Դուք երկուսով եկեք էստեղ կերեք։ Ոչ մի բան չեն անում իրանք։ Դու, Սիրուն, վերցրու ընկերոջդ, գնացեք, դուք էլ եկեք կերեք։ Եկեք, գժուկներս, արջուկ, Սևուկ, վախկոտ, է, մյուս վախկոտ, արի։ Գնացին, իրանք հասկացան, որ սա ձեր տարածքն ա, եկեք, դե, եկեք, եկեք։ Գնացինք, եկեք։ Հա, նվիկս։ Արի, արի, սպիտակ, արջուկ, ինչ ես։ Ասել ասեմ, հետևից սով ա։ Էն ընկերոջդ ասամ, ինչի ա կամանց ուշացումով գալի։ Էս ոնց որ էլի առանձնացում եմ նկատում, հա, դուք երեքով, ձեզ երկուսի դեմ, լավ չի, քո մյուսն ավելի խելացի էր, հա, այնտեղից միանգամից ուղիղ իջա, ոչ թե այսքան եկավ։ Դե մտի, լավ, մտի ներս, խելացի ջան։ Շրջանցեցիր ճանապարհը, հա, կարճ ճանապարհով միանգամից եկար, սպասեցիր այնտեղ, որտեղ կեր եմ տալիս։ Դե դու ուրիշ խելք ունես, է, շատ սիրուն պուպուշ։ Այ որ մի քիչ չվախենայր, լրիվ լավ կլիներ։ Արի, դուք երկուսով եկեք, դուք էլ երեքով։ Սպիտակ, ուր ես, գլուխդ կախ է գնում։ Լավ, եկեք կգա։ Այ այսպես, թող, սպիտակը ուտում ա այնտեղ, արի, արջուկ։ Նույն բանն եք ուտում, էլ մի։ Տեսավ սպիտակն այնտեղ ա, մտածեց ուրիշ բան ա։ Այսպես, 10 տեղ պետք ա լցնեմ, ես էլ մեջտեղը կանգնեմ, որ իրանք պտտվելով, ահա, մեկը մյուսին։ Դու նրան, դու նրան, այ այդպես իրար։ Մեկը մյուսին անպայման ստուգում, նոր ուտում։ Լրիվ դեմք եք դուք, գիտեք։ Դե լավ, դուք որոշեք, ով որտեղ ա ուտում, ինչի ա ուտում, հա։ Ահա, հիմա սպիտակի հերթն ա ներսում, այսպես իրար փոխելով տեղերը ուտում են բոլորը, կարևորը կերը բավարարի, ոչինչ, որ իրար կփոխարինեն, տարբեր մեկը մյուսին ստուգելով ու ուտելով։ Կարևորը կուշտ լինեն այս եղանակին, որովհետև վաղը ավելի ա ցրտելու, այսօր կարծես թե անձրևները դադարելու են, իսկ վաղը ցրտի։ Եղավ սպիտակ։ Հաջողություն, սիրուններս, հա, գնում եմ։ Լավ կպահեք ձեզ, եղավ։ Անփորձանք։ Չգիտենք վաղը ինչ կլինի։ Ա, Սամ, եկել ես, հասել ես տեղ, արի լավ, արի։ Կեր, Սամ ջան, կեր։ Աղբանմանից բանման հավաքող մարդուն տեսա ու Սամին էի ման գալիս, էն էլ Սամն ինձ գտավ։